Ողջույն բոլորին, բարի գալուս 4-րդ դասին, որը կոչվում է ավելին կտրվի։ Մենք ցույց տվեցինք տաղանդների առակից, որ հավատարիմ լինելը նշանակում է բազմապատկել։ Մեր Արարիչը համարում է բազմապատկողներին բարի եւ հավատարիմ։ Պարզապես պահպանողները լուրջ թերություն ունեն, անպետք են եւ ծույլ են։ Խոսքն այստեղ ձեր էության մասին չէ, այլ ձեր արդյունավետության։ Կարևոր է, որ շարունակաբար շեշտեմ սա ձեզ համար։ Հավանաբար հիմա դուք մեծ ճնշում եք զգում։ Հիշեք, այդ կարողությունը ձեզնից չէ, այն Աստծուց է։ Եվ Աստված տալիս է այդ կարողությունը։ Մենք միայն պետք է հավատքով գործածենք այն, եւ մեր դասընթացը հենց այս մասին է։ Այս դասընթացը զարգացնում է ձեր հավատքը, որպեսզի Աստծո պարգևը սկսի գործել ձեր կյանքում։ Լավ, թույլ տվեք մի օրինակ բերել։ Ինչ կլիներ, եթե ես չլսեի այն երկու կանանց, որոնք եկան Ֆլորիդա եւ Տեխաս նահանգներից եւ ուղերձ փոխանցեցին ինձ։ Ինչ կլիներ, եթե ես չլսեի նրանց եւ չգրեի։ Որտեղ ես կլինեի այսօր։ Միգուցե ծառայեի մի քանի 100 մարդու, բայց ես չէի ծառայի միլիոնավոր մարդկանց, որոնց համար Աստված կանչել էր ինձ։ Ինչ կպատահի, եթե դուք չգործեք ձեր պարգևով։ Եթե չվիրահատեք մարդկանց հեռացնելով նրանց ուռուցքները, կամ չպատկերեք գեղեցիկ նկարներ, որոնք Աստված դրել է ձեր սրտում, որ օրհնեք այս աշխարհն իր կարողությամբ։ Ինչպես ենք մենք պատկերացնում հավատարմությունը։ Մենք մտածում ենք. ես հավատարիմ եմ, եթե ժամանակին եկեղեցի եմ գալիս եւ պահպանում եմ այն, ինչ վստահված է ինձ։ Գիտեք, մեր պատկերացումը պետք է փոխվի։ Մենք չպետք է հավասարեցնենք հավատարմությունը պահպանելուն։ Պատկերացրեք մի մարդու, որը գործարար ոլորտում է եւ հաջողակ գործ ունի։ Նա բավականին գումար է վաստակում իր կնոջը եւ երեխաներին ապահովելու համար։ Նա ժամանակին է եկեղեցի գալիս, միգուցե կարգու կանոնի ծառայող է։ Մենք կասենք, նա հավատարիմ է, բայց իրականում նա նոր շուկաներ մուտք գործելու կարողություն ունի։ Նա կարող է ընդլայնել իր գործը։ Ենթադրենք, նա իր քաղաքում մի քանի խանութ բացելու կարողություն ունի, բայց քանի որ հարմարավետ կյանք է վարում եւ վախենում է քայլ անել դեպի բազմապատկումը, նա դեռ մեկ խանութ ունի։ Մենք հավատարիմ կանվանենք նրան, քանի որ նա միշտ եկեղեցի է հաճախում, նա խանութ ունի, նա հոգում է իր կնոջ եւ երեխաների մասին, սակայն արդյոք դա համապատասխանում է հավատարմության սուրբգրային սահմանմանը։ Ոչ, նա չի բազմապատկում։ Որն է առաջին պատվիրանը, որն Աստված տվեց մարդկանց, երբ ստեղծեց նրանց այս երկրի վրա։ Նա ասաց. «Աճեք եւ շատացեք»։ Աստված միայն չասաց երեխաներ ունեցեք։ Մենք կատարել ենք դա, լավ։ Նա միայն չասաց երեխաներ ունեցեք։ Նա նկատի ուներ. բազմապատիկ վերադարձրեք ինձ այն, ինչ ես վստահել եմ ձեզ։ Հիսուսը վերցրեց մարդկությանը տրված Աստծո առաջին պատվիրանը եւ օգտագործեց այն տաղանդների առակում։ Եկեք շարունակենք Հիսուսի առակը։ Այն ավելի ազդեցիկ է դառնում, այնպես որ ամրացրեք ձեր ամրագոտիները, լավ։ Մատթեոսի 25:28-ում գրված է. «Եվ նա հրամայեց։ Նա հրամայեց. վերցրեք փողը Լերիից եւ տվեք այն 10 պարկ արծաթ ունեցող Էլիսոնին»։ Եկեք պարզորեն ցույց տանք սա։ Էլիսոնը սկսեց 5-ով, բազմապատկեց եւ ունեցավ 10։ Լերին սկսեց 1-ով, պահպանեց այն, իսկ հետո Տերը պատվիրեց. վերցրեք այդ մեկը եւ տվեք Էլիսոնին։ Լավ։ Արդյունքում Էլիսոնն ունեցավ 11, իսկ Լերին 0։ Մի առավոտ ես աղոթում էի եւ երկար ժամանակ չէի կարդացել այս առակը։ Այդ առավոտ Սուրբ Հոգին հստակ խոսեց ինձ հետ եւ ես երբեք չեմ մոռանա դա, քանի դեռ ողջ եմ։ Նա ասաց. «Որդիս, իմ մտածելակերպն ավելի կապիտալիստական է, քան սոցիալիստական»։ Հիշում եմ, որ մի պահ ես մտածեցի. սա իրոք Աստված է։ Քանի որ կարող եմ ասել, որ մինչև դա լսելը, ես կարծում էի, որ Աստված իր մտածելակերպով ավելի շուտ սոցիալիստական է։ Հիշում եմ, որ այդ առավոտ ես ասացի. Սուրբ Հոգի, ես պետք է տեսնեմ դա Աստվածաշնչում, եւ նա ցույց տվեց ինձ տաղանդների առակը։ Եթե Աստված սոցիալիստական մտածելակերպ ունենար, այս առակն այսպիսին կլիներ. Էլիսոնը, Ռոբերտը եւ Լերին կստանային 3-ական տաղանդ, ոչ թե 5, 2 եւ 1։
Յուրաքանչյուրը կստանար 3 տաղանդ։ Լավ։ Արդյունքում Էլիսոնը հավատարմորեն կբազմապատկեր, Ռոբերտը հավատարմորեն կբազմապատկեր եւ յուրաքանչյուրը կունենար 6 տաղանդ։ Իսկ Լերին, քանի որ նա չար ու ծույլ էր, կպահպաներ եւ կունենար 3-ը։ Սոցիալիստական Աստված կվերցներ մեկն Էլիսոնից եւ մեկը Ռոբերտից եւ կտար Լերիին, որպեսզի բոլորը 5-ն ունենային։ Այս ամենը պատկերված է էկրանի ներքևի մասում, դուք հասկանում եք, սոցիալիստական Աստված նման մտածելակերպ ունեցող երևակայական Աստված այսպես կվարվեր։ Այսպիսով, պարզ է, որ Աստված մտածում է ավելի շուտ կապիտալիստական, քան սոցիալիստական ձևով։ Եվ գիտեք, ես իսկապես մտահոգվում եմ, տեսնելով, որ մեր օրերում շատ երիտասարդներ Միացյալ Նահանգներում ավելի շուտ սոցիալիստական մտածելակերպ ունեն։ Թույլ տվեք բացատրել տարբերությունը։ Սոցիալիստը վարձատրում է աղքատին եւ ծույլին։ Լսեք ինձ հիմա։ Աստված վարձատրում է բազմապատկողին եւ հոգում է աղքատների մասին։ Սխալ մի հասկացեք ինձ։ Կան մարդիկ, որոնք կարիքի մեջ են եւ նրանք չեն կարող բազմապատկել։ Եվ Աստծո խոսքը պատվիրում է, որ հոգ տանենք նրանց մասին։ Սա մեր պատասխանատվությունն է, որպես եկեղեցի։ Ես ուզում եմ պարզ բացատրել սա։ Սոցիալիստներն օգնում են ծույլերին եւ աղքատներին։ Հավատացյալները պետք է օգնեն աղքատներին։ Դուք հետևում եք իմ խոսքերին։ Քանի որ Աստված չպատասխանեց Լերիին, Աստված չասաց նրան. Լերի, ոչ, դու միայն մեկն ունես։ Պետք է վերցնել Էլիսոնից եւ Ռոբերտից, որպեսզի քո ունեցածը բավականացնի քեզ։ Նա վերցրեց Լերիից այն մեկը, որը պահպանել էր, եւ տվեց այն աղջկան, որը 10 ուներ, եւ նա ունեցավ 11-ը։ Եվ լսեք, թե ինչ ասաց Հիսուսը դրանից հետո։ Սա աներևակայելի է։ Հիսուսն ասաց 29-րդ խոսքում. ովքեր արդյունավետ կերպով են օգտագործում այն, ինչ տրվել է իրենց, ըստ մեր համատեքստի ինչ է նշանակում տրվածն արդյունավետ օգտագործելը, բազմապատկել, այնպես որ ես կկարդամ այսպես. ովքեր բազմապատկում են կտրվի ավելին եւ նրանք առատություն կունենան։ Աստված իմ, Աստված դեմ չէ առատությանը, նա դեմ է, որ այն իշխի ձեր կյանքում։ Ներկայացնում ենք Messenger X-ը, նյութերի ներբեռնման եւ հոսքային հեռարձակման լիովին նոր հարթակ։ Այն աշակերտական նյութերի ամբողջական թվային դարանը Ջոն եւ Լիզա Բիվերներից պարունակում է վիդեո ուսուցումներ, աուդիո եւ էլեկտրոնային գրքեր, կարճամետրաժ ֆիլմեր, աստվածաշնչեր եւ ավելին։ Այս նոր հարթակը կարելի է օգտագործել ձեր բոլոր սարքերով։ Այն լիովին անվճար է, ավելի քան 111 լեզուներով։ Աշակերտություն յուրաքանչյուրի համար ամենուր։ Ներբեռնեք հավելվածը կամ այցելեք messengerx.com։ Երբ դուք մտածեք այսպես, ես այս աշխարհում եմ, որ կառուցեմ թագավորությունը, ինձ վստահված պարգևներով, ես հավատարիմ տնտես կլինեմ եւ կբազմապատկեմ դրանք։ Աստված առատություն կտա ձեզ։ Մյուսները կնախանձեն ձեզ։ Ինչու՞, քանի որ նրանք ծույլ են։ Նրանք պահպանում են։ Նրանք ցանկանում են, որ բոլորն իրենց պես ծույլ եւ պահպանող լինեն։ Այնպես որ ձեզ հաճախ կնախանձեն բազմապատկելու եւ հավատարիմ լինելու համար։ Միշտ հիշեք սա, երբ արդյունավետ եւ պտղաբեր եք, ձեր դեմ ուղղված քննադատությունը միշտ չէ, որ օգտակար է։ Հաճախ դրա նպատակն է վերադարձնել ձեզ ծույլ եւ չբազմապատկող վիճակին։ Լավ, շատ կարեւոր է, որ հասկանաք սա, բայց նրանցից, ովքեր ոչինչ չեն անում, ով ոչինչ չէր անում, Լերին։ Կարդանք սա մեր առակի համատեքստով։ Բայց նրանցից, ովքեր պահպանում են, կվերցվի նույնիսկ այն փոքրը, որ նրանք ունեն։ Ես համոզված եմ առանց որևէ վերապահման, եթե ես չգրեի, իմ կյանքի պարգևը գրելը, այդպես էլ չէր դրսևորվի։ Այն կվերցվեր ինձնից, թեև Աստված խոսել էր ինձ հետ պատվիրելով գրել, եւ ես հավատում եմ, որ այդ պարգևը տրվեց ինձ հենց այդ պահին։ Ես հավատում եմ, որ հենց այն պահին 1999-ի ամռանը, երբ ստացա Տիրոջ խոսքը, որդիս ուզում եմ, որ գրես, այդ պարգևը փոխանցվեց ինձ։ Լավ, ես չունեի այդ պարգևն ավագ դպրոցում եւ ցածր գնահատականներ էի ստանում անգլերենից։ Ես 370 միավոր ստացա իմ անգլերենի քննությունից։ Ես չունեի այն ավագ դպրոցում։ Այն փոխանցվեց ինձ, երբ Աստված խոսեց ինձ հետ։ Սակայն եթե ես չգործեի, Աստված ի վերջո կվերցներ այդ պարգևը եւ կտար մեկ ուրիշին։ Հիսուսը նկատի ունի հենց սա։ Մենք պետք է նշենք մի կարևոր բան։
Աստված վարձատրում է բազմապատկողներին ավելիով։ Նա դեմ չէ, որ նրանք առատություն ունենան։ Աստված ցանկանում է, որ մենք առատություն ունենանք, եթե սրտանց ձգտում ենք կառուցել իր թագավորությունը։ Ես կասեմ սա եւս մեկ անգամ, որովհետև ուզում եմ, որ դուք կրկին ու կրկին լսեք։ Աստված դեմ չէ առատությանը, նա դեմ է, որ այն իշխի ձեր կյանքում։ Կա մի բացառություն, որն արդեն նշեցի։ Մենք պետք է հոգանք աղքատների մասին։ Սա անչափ կարևոր է։ Այժմ մի պահ կանգ առեք եւ մտածեք, թե ինչ պարգևներ է Աստված տվել ձեզ։ Ուզում եմ, որ մտածեք այս մասին։ Դուք զարգացրել եք այդ պարգևները։ Դուք օգտագործել եք դրանք։ Հիշեք, ծառան սկսեց ներդնել։ Նա գործեց, եւ դրա արդյունքը բազմապատկումն էր։ Ես ուզում եմ, որ գրի առնեք սա եւ մտածեք այս մասին։ Աստված ցանկանում է, որ բազմապատկեք ձեր արդյունավետությունը։ Այժմ խոսենք հետևյալի մասին։ Իմ կյանքի պարգևներն են գրելը եւ քարոզելը, բայց եթե ես նայեի ինչ-որ մեկին, ով 3-4 ձեռնարկություն ունի եւ մտածեի, ես ուզում եմ անել այն, ինչ նա է անում, ես չէի բազմապատկի։ Ինչու՞։ Քանի որ ես չունեմ ձեռնարկատիրական պարգև։ Ես չէի բազմապատկի։ Ես կարող էի հավատալ եւ աղոթել կապտելու աստիճան։ Մի օրինակ կբերեմ։ Իմ ընկերներից մեկը գործարար է։ Նա Լոս Անջելես քաղաքի ամենամեծ շինարարական ընկերություններից մեկի հիմնադիրն է։ Նա շատ հաջողակ է։ Ես չեմ մոռանա մի պատմություն, որը նա պատմեց։ Նա 10 ժամ աղոթել էր եւ 10 ժամ Աստվածաշունչ էր կարդացել, քանի որ նրան խնդրել էին քարոզել իր եկեղեցում։ Նա ասաց. «Ջոն, ես պատրաստվում էի»։ Նա քարոզեց եկեղեցում, բայց իր խոսքերով իր ուղերձն այնքան էլ լավը չէր։ Եվ նա ասաց. «Հաջորդ օրը ես գնացի աշխատանքի եւ ունեի բոլոր հարցերի պատասխանները»։ Նա ասաց. «Դա ուշագրավ էր։ Ես գիտեի ամեն մեկի անելիքը։ Ինձ պատմում էին որևէ խնդրի մասին եւ ես անմիջապես պատասխան ունեի»։ Նա ասաց. «Ջոն, ես գրեթե վախեցա այն բանից, թե որքան բան գիտեի աշխատանքի վայրում։ Ինչու էր այդպես։ Նա ժամանակ էր անցկացրել Աստծո ներկայության մեջ եւ նրա գործարարության պարգևը բազմապատկվել էր։ Երբ նա քարոզեց, ամեն ինչ լավ էր։ Նա օրհնեց իր եկեղեցին։ Բայց իրական բազմապատկումը տեղի ունեցավ իր աշխատանքի վայրում, որտեղ կանչված էր։ Հասկանում եք, կրկին, ուզում եմ շեշտել, մի թերագնահատեք ձեր կյանքի պարգևը։ Եթե Աստծո պարգևը ձեր կյանքում պարն է, եթե նա օժտել է ձեզ օրինակ մարզչի պարգևով, եթե Աստված օժտել է ձեզ ուսուցման եւ խորհրդատվության ոլորտում կամ առողջապահության ոլորտում, մի անարգեք դա։ Դա կարևոր է թագավորությունը կառուցելու համար։ Բայց դուք կասեք, ես չեմ տեսնում դրա կապը թագավորության կառուցման հետ։ Դուք փորձում եք տեսնել այն պատկերը, որին պետք է հավատաք, ոչ թե տեսնեք ձեր աչքերով։ Երբեմն մենք պետք է վստահենք, որ եթե Աստված օծել է ինձ առողջապահության մեջ, օրինակ դուք բժիշկ եք եւ ձեր բժշկական գիտելիքով փրկում եք ինչ-որ մեկի կյանքը, իսկ նա հետագայում ստեղծում է մի ծրագիր, որը միգուցե հասնում է հովիվների աշխարհով մեկ եւ աշակերտում է նրանց։ Դրանով ազդեցություն եք թողնում հովիվների վրա աշխարհով մեկ։ Դուք կասեք միթե, այո, դուք փրկեցիք այդ մարդուն այն բժշկության պարգևով, որն Աստված տվել է ձեզ, եւ նա հնարավորություն ստացավ ստեղծելու այդ ծրագրային փաթեթը, որն օրհնեց շատ հովիվների աշխարհով մեկ։ Եվ երբ կանգնեք դատաստանի առջև, Հիսուսը կասի. «Թույլ տուր ցույց տալ քեզ բոլոր հովիվներին Կորեայում, Վիետնամում եւ Աֆղանստանում, որոնց կյանքերում դու ազդեցություն ես թողել»։ Դուք կասեք. «Ես երբեք չեմ գնացել այդ վայրերը»։ Նա ցույց կտա ձեզ, թե ինչպես եք գնացել այդ վայրերը։ Անձամբ ես հավատում եմ, թեև չունեմ սուրբգրային հատված դա հաստատելու համար, որ Աստված անկախ մեր կյանքում ունեցած դիրքից տվել է յուրաքանչյուրիս կարողություն ազդելու բազմությունների վրա, եթե մենք հավատարմորեն բազմապատկենք այն պարգևները, որոնք նա տվել է մեզ։ Այժմ, երբ մենք գիտակցում ենք, որ հավատարմությունը եւ բազմապատկումը համարժեք են, եւ մենք հասկացանք տաղանդների առակը, եկեք անցնենք գործնական կողմին, թե ինչպես բազմապատկել։ Եվ հենց այս պահից այս դասընթացն իսկապես հետաքրքիր է դառնալու։ Ներկայացնում ենք Messenger X-ը։
Նյութերի ներբեռնման եւ հոսքային հեռարձակման լիովին նոր հարթակ, այն աշակերտական նյութերի ամբողջական թվային դարանը Ջոն եւ Լիզա Բիվերներից, պարունակում է վիդեո ուսուցումներ, աուդիո եւ էլեկտրոնային գրքեր, կարճամետրաժ ֆիլմեր, աստվածաշնչեր եւ ավելին։ Այս նոր հարթակը կարելի է օգտագործել ձեր բոլոր սարքերով։ Այն լիովին անվճար է, ավելի քան 111 լեզուներով, աշակերտություն յուրաքանչյուրի համար ամենուր։ Ներբեռնեք հավելվածը կամ այցելեք messengerx.com